Բարև ձեզ, բարեկամներ, Բաց TV-ին եթերում է, ողջունում է մեր բոլոր ունկնդիրներին, բոլոր նրանց, ովքեր կրկին մեզ հետ են. Այսօր մենք հերթական կապն ենք հաստատել Միացյալ Նահանգներում գտնվող մեր հյուրերի հետ. Այո, այո, հյուրերի, ես չսխալվեցի, քանի որ ուղիղ կապով մեզ հետ զրույցի են դուրս եկել ձեզ բոլորիդ քաջածանոտ էքստրասենս Բուսաբուշ Կարեն Եմենջյանը և բժիշկ տնտեսագետ Գագիկ Սիմոնյանը։ Բարև ձեզ, պարոնայք։ Բարի տեսանք։ Կարեն, նախ շատ ուրախ եմ, որ վերջապես քեզ հետ կարողացանք կապ հաստատել և թեկուզ հեռավար տարբերակով կարող ենք խոսել մեր առօրյա հոգսերի անցուդարձի մասին։ Գագիկ, ուրախ եմ նաև, որ դուք էլ դառնում եք այսօրվանից Բաց TV-ի բարեկամներից մեկը և կարծում եմ, որ նման կապերը Միացյալ Նահանգների հետ մեզ մոտ միշտ եղել է և շարունակելու է լինել։ Ասեմ, սիրելի բարեկամներ, որ Գագիկ Սիմոնյանը 20 տարի է բնակվում է Միացյալ Նահանգներում, ավելի այսպես մանրամասն իր ընկերոջ մասին մեզ կարող է պատմել Կարեն Եմերջյանը։ Պարոն Եմերջյան, խնդրեմ ներկայացրեք այսօրվա մեր հյուրին։ Սիրով։ Ուրեմն, Գագիկ Սիմոնյան, ասեմ ձեզ, որ ես մի հոգել էի հայտարարել, բայց ուզում եմ ավելի ճշտումներ ունեմ, Գագիկ Սիմոնյանի հետ մենք մոտավորապես 50 տարվա ընկերներ ենք։ Ես շատ ուրախ եմ, որ ամեն անգամ, երբ նահանգներում եմ իրեն հանդիպում եմ, որտեվ իմ ընկերներից այդքան շատ չի մնացել, պետք է ասեմ, որ Գագիկը ի տարբերություն մի շարք անձնավորությունների բավականին բարձր ինտելեկտի և զարգացում ունեցող անձնավորություն է, ունե շատ էլաստիկ մտածելակերպ, որ ասենք շատ դեպքերում ես ինքս փորձում իրենց խորհուրդ վերցնեմ ու մենակ գոհեմ դրանից։ Ինչ ասեմ ձեզ, հետաքրքիր անձնավորություն է ոչ մենակ որպես բժիշկ, ես հիշում եմ, թե նա վիրաբժշկական կարիերայում ինչքան հետաքրքիր բաներ արեց, բայց նա նաև ավարտեց հատուկ դպրոց, տնտեսագիտական դպրոց Մոսկվայում, դեռ հլը խորհրդային տարիների սկիզբն էր, վերջն էր, ինչքան հիշում եմ, և փաստորեն այդ ժամանակ կարելի ասել, որ Հայաստանի միակ մասնագետն էր, որ այդ դպրոցը ավարտեց, և այդ բոլոր իր ունակությունները շարունակում է օգտագործել, ասեմ, Գագիկի երկրից մեկն էլ է, բացում է մի փոքր գաղտնիք, կներես, իր մեղքով չէր, որովհետև շատերին դուր չեկավ այն ծրագիրը, որը նա ուզում էր իրականացնել, հենց այդ ծրագրի մասին այսօր կխոսենք, կարծում եմ մեր երթատնտողներին բավականին հետաքրքիր կլինի, քանզի այդ ծրագրով Գագիկը մշակել է մի տնտեսագիտական ծրագիր, որով կարելի է Հայաստանը ոտքի հանել։ Ես չեմ ուզում սա ինչ-որ ձևով ասեմ, թե իմ ծանոթն է, դրա համար փորձում եմ ինչ-որ թևիկների մեջ մտցնեմ, ոչ, իսկապես սա շատ ռեալ ծրագիր է, որը կարող է, ես կարծում եմ, մոտակա մի, եթե սկսվեց մի 5-10 տարում կարող է Հայաստանը լրիվ հասցնել ամենաբարձր իր ընկերներին զարգացման։ Եվ այսօր տալիս եմ խոսքը ձեզ, կընտրեմ։ Պարոն Սիմոնյան, իհարկե շատ կարևոր է այդ ծրագիրը, որի մասին հիշատակեց Կարեն Եմենջյանը, գիտեք ինչի, որտեվ Հայաստանը իսկապես այսօր այնպիսի վիճակում է հայտնվել, որ մենք պիտի փորձենք մեր տնտեսությունը հանել այս ծանր դժվարին իրավիճակից, և այդ ծրագիրը, որի մասին ինձ մինչ հաղորդումը ասել էր Կարեն Եմենջյանը, իսկապես շատ հետաքրքիր է, շատ այսպես և գործնական, և ամենակարևորը իրատեսական, այ դուք փորձեք բացել փակագծերը և մեր ունկնդիրներին ներկայացրեք այն տնտեսական ծրագիրը, որը կարող է իսկապես Հայաստանում տնտեսական բում առաջացնել։ Առաջինը բարև ձեզ, ուրեմն ծրագիրը, եկեք սկսենք սենց, ոչ թե ծրագիրը ես միանգամից ներկայացնեմ, այլ շատ հակիրճ, հակյուրջ շեշտենք են արձանագրենք մի քանի կետեր, կարևորագույն կետեր, որոնց շուրջ հետո պիտի այս ծրագիրը աշխատի։ Ուրեմն այսօր ինչ ունենք Հայաստանում, 47%-ը ազգաբնակության, ուրեմն ստանում է օրեկան 5 դոլար փող աշխատավարձ։ Հետ ես ճիշտ ասած, ես վերջերս Հրանտ Բագրատյանը թիվ ասեց, ես հիմք եմ վերջում իր ասացած։
Մենք այսօր ունենք մեծ ճեղքված հարուստների և աղքատների մեջ։ Դա արդեն սոցիալական մեծ նապրիժոնս լարվածությունա։ Իդեպ ես ներեգություն եմ խնդրում, սիրելի բարեկամներ, ասեմ, որ քանի որ պարոն Սիմոնյանը ռուսական կրթություն ունի, իսկ դուք, պարոն Սիմոնյան, կարող եք նաև ռուսական բառեր օգտագործել, որտեղ վերջո դա հին հայերենն է, ասեք, կարելի է փորձեմ օգնեմ, ուղղակի ոնց որ հիմա օգնեցի։ Այո, այո, քուշի Կարենը լավ հուշարար է։ Խնդրեմ։ Ես բացի դրանից հիմնական կետ եմ տեսնում խնդրումների մեջ, տեսնում եմ մեր դեմոգրաֆիայի խնդրումները։ Եթե սենց վերցնենք, 1.6 ունենք ծննդավերություն, կայքցեն դրաժդայի մրծյածի նիշտ։ Ծննդավերության տոկոսը 1.6, սենց եթե շարունակվի, 30-40 տարի հետո մենք կդառնանք պապիկ-տատիկների երկիր, երիտասարդությունը շատ քիչ կլինի, դե բնականաբար, եթե երիտասարդությունը քիչ լինի, դա բանակն է, դա պետության անվտանգությունն է, մի խոսքով, թեորիապես մենք կարող ենք և պետություն կորցնել։ Հիմա, այսօրվա օրով իմ մոտ ունես տպավորությունը, որ մեր ազգականությունը սպասում է ինչ-որ մի բարի պապիկի, որը պիտի գա ու ժողովրդին փրկի։ Թե ոնց պիտի գա, ինչ պիտի անի, ես ժողովրդը ինքն էլ չգիտի, բայց ժողովրդը ապրում է այդ ապրումներով, թե վերջը մի օր պիտի լավ լինի, հույսով։ Հիմա, մեր այսօրվա պետությունը փաստորեն ունի ինչ խնդիրներ, ուրեմն աղքատություն, անհավասարություն, ասեցինք, հա, ուրեմն էմիգրացիա, մարդիկ դնում են, որտեղ աշխատանք չկա, դժվար ապրել։ Ու ամենակարևորը, մենք այսօր Հայաստանի ժողովուրդը կտրվել է կապը Սփյուռքի հետ։ Ինչ-ինչ պատճառներով բոլորը գիտեն։ Փաստը նա է, որ մենք այսօր վարող Սփյուռքեր չունենք այդ կապը։ Սփյուռքն էլ չի հավատում արդեն, սենց ասենք, Հայաստանի կառավարությանը կամ ժողովրդին, չգիտեմ, մի խոսքով այս կապը կտրվել է, շատ բաներ չեմ ուզում բակագծել, բացել։ Հիմա, եկեք մեր հարց տանք էլի մեկ մեզ, ինչի մեր տնտեսությունը չի զարգանում, այ 32 տարի անցել է, ու չի զարգանում, էլ ինչ-որ կա, կա, ավելին չի գնում, չի զարգանում, չկա ինվեստիցիա, չեն գալի ինվեստորները։ Հիմա եկեք մի քանի կետով հնկանգնենք, խոսքի օրինակ, ուզում ես բիզնես բացես, ուզում ես գործ դնես, ինչ պիտի անես, պիտի գնաս բանկ, բարձր տոկոսով փող վերցնես, բնականաբար պիտի անպայման դնես գրավ, առանց դրա չի լինի։ Ես բանկերին չեմ մեղադրում, պարոն Համլետ, թե ինչեն իրանք բարձր տոկոսով տալի կամ անպայման գրավ ուզում, որտեղ բանկը ինքը, դա էլ է բիզնես պրոյեկտ, ինքը գնացել է խոսքի օրինակ, գնացել է Էմիրատներ, գնացել է շեխերին, ասել է ինձ փող տվեք տոկոսի տակ, անեմ ես էլ փողի վրա փող աշխատեմ, հետո կբերեմ, կվերադարձնեմ։ Թե ինչ գրավ է ինքը դրել այնտեղ, ոնց արը բերել, թե պետության գարանտիայով դարը, դա կարևոր չի, բայց բանկը բերել է փող, խոսքի օրինակ 3%-ով վերցրել է, հիմա տալիս է ձեզ 15%-ով, ինքը դրա մեջ այդ տարբերության մեջ դնում է իր ռիսկերը, որտեղ ինքն էլ հասկանում է, որ երկրի վիճակը վիճակ չի, մարդը կարողա չկարողան այդ փողը հետ բերի, ինքը պիտի կորցնի, մի խոսքով ինքը ընդեղ պիտի փողերը փակի։ Այսենց գլխացավի մեջ է բանկներ, մի խոսքով ես իրան չեմ մեղադրում, թե ինչի է ինքը այդ բարձր տոկոսը դնում։ Հիմա սա է, լավ, բանկերից պրծանք, հիմա մնում է ինվեստորը, որը լինում է ներքին և դրսին, ներսի ինվեստորը այսօրվարով խոսքի օրինակ այն բիզնեսներն են, որոնք փող ունեն, բիզնես ունեն, հիմա այդ մարդը իրա բիզնես ունի կամ բիզնեսներ ունի, էլ ավել չի ուզում ընդլայնվի, որտեղ տեսնում է, մարդիկ գնում են երկրի, իրան բավարարա, հետո ես գիտեմ օրինակ բիզնեսմեններ, որոնք բանը հյութ են արտադրում, գնացել են մարդիկ դաշտներ են առել, ոնց այդ խնձորվոտ են աճացնում, բաղերը, հա, բաղերը են առել, բայց հիմա իրանց մոտ հետևյալ պրոբլեմն է, ինքը աշխատող չունի այդ բաղերի վրա, որ խնձորը քաղեն, բերեն տան իրան, ինքը հյութ սարքի։ Մի խոսքով
փող կապակցված այս ամեն ինչ իրար հետ։ Լավ, այս ներքին ինվեստորին էլ դնենք մի կողմ։ Հա, ներքին մեջի ինվեստորը ինքը փաստորեն այսօր վարում, ասում է փողը դնեմ հողի մեջ, որտեղ փողը հողը միշտ դա ստաբիլ ոչ ասեմ բույք է, որը միշտ էլ իրեն կարող է վերաբաճարի։ Հիմա ինքը այդ հողը տարածքը որտեղից է վերցնում։ Ինքը գնում է բանկից է վերցնում, բանկից առնում է այդ հողը, այդ հողը այդ բանկը ո՞նց է հասել։ Գյուղացին գնացել է բանկ, գրավ է դրել իր հողը, հողը վերցրել է, տակ է տվել, այդ հողը գնաց բանկին, դե բանկն է պիտի անպայման վաճառի այդ հողը, որ իր լիկվիդ հողը հետ վերադարձում տանի փագի իր պարտքը, տենց ասենք, մի խոսքով մեջի ինվեստորը, որ գործ ունի, բիզնես ունի, ինքն է լավ ազգում, իրան մնում է հող առնի, ինչ որ սենց բան է։ Հիմա բացի այդ ինվեստորից մնում է դրսի արտասահմանից այդ հող ինվեստորը։ Այդ արտասահմանի ինվեստորը չունենք, հենա տեսնում եք, մարդ չկա, չեն գալիս։ Ինչ պատճառներով չեն գալիս, չխորանան։ Ժամանակին գալիս էին, նեղացնում էին մարդկանց, ձեռքերից մի քանիսի խլեցին, մի խոսքով։ Չկա, այսօր վարում մենք ինվեստոր չունենք։ Ինչ ուզում եք ասեք, ներդնողները հիասթափվեցին։ Դուք, ես ասում եմ, այո, հիասթափվել են, շուտվանից են հիասթափվել, իսկ այսօր վարում տեսնում եք, չկան։ Գուցե կան, ես չգիտեմ, այդ ժամանակ դուք հուշեք, որ կան։ Չէ, չկան, ճիշտ եք, ներդնող չկա փաստորեն, շատ քիչ։ Հիմա ստացվում է, եթե դրսից որևէ մի ինվեստոր եթե գալիս է, փող է դնում։ Ես օրինակ իմ մեջ համոզմունք ունեմ, որ դա ոչ թե դրսի ինվեստորը եկել, այլ դա ներսի փողատերը, փողը հանել է օֆշոր, և որպես դրսի ինվեստոր նորից այդ նույն փողը մտցրել է Հայաստան։ Հիմա այս ամեն ինչը պարզեցինք, այս ժողովուրդը բոլորը գիտի, դուք եք գիտեք, նոր բան չասեցի։ Հիմա մենք Հայաստանի մեջ ունենք այսօր վարով 17 հատ կուսակցություն։ 32 տարի այս կուսակցությունները գալիս են, ամեն մեկը իր ծրագիրն է ասում, որի մեջ, հենց որ ես չեմ լսել, գուցե ես սխալվում եմ նորից ներողություն, բայց ես չեմ լսել, որ մեկը գա, ոնց որ ասում է ժողովրդը մատերի վրա, հաշվի ասի, գիտես ինչ, այլ երկուսին գումարած երկուս կլինի չորս, այս չորսը կտանենք, կդնենք ընդեղ, կվերցնենք, կբերենք ստեղ, մեջը կաշխատենք մեկ դոլար փող, որը մենք կծախսենք ես ինչ տեղը։ Ես այդպես բան չեմ լսել, ոչ մեկից, գուցե սխալվում եմ։ Հիմա, հաստորեն ժողովրդը չի իմանում այսօր վարում, որ մեկի, որ մի կուսակցությանը հավատա։ Որտեղ բոլորը գարզեն կենացի նման ասում են, մենք կանենք, բարելավ ենք ձեր կյանքը, մենք առողջապահությունը սենց կանենք մենք, բայց ոնց պիտի անի, ինչով պիտի անի, մեկը չի ասում։ Ես էլ ենք մի կողմ։ Գիտեմ, որ ասեմ։ Դե, ես ասում եմ, ես այս հարցին, այս տնտես երկրի վիճակը ոնց լավացնում ենք, ես նայում եմ որպես երկրի վերևից մի հատ մեծ բիզնեսի, այս բիզնեսը ոնց կարելի է լավացնել, ես նայում եմ որպես մի հատ ուժ, ոնց ասեմ, ասենք մաթեմատիկի խնդիր, ունենք այս, տրված է այս, լուծումը պետք դնել սենց, այն եթե տենց դնես մաթեմատիկայի նման հաշվես, ինչ-որ մի բանի կարող մի բան ստացվի։ Հիմա ես ինչ եմ ասում, մեզ պետք է, մեզ, Հայաստանի, ոչ թե Հայաստանի, մեր ժողովրդին ընդհանրապես պետք է մի հատ ինչ-որ մի գաղափար, միտք, գաղափար, որ այս գաղափարը դառնա ծրագիր, այս գաղափարը մարդիկ պիտի մի հատ լսեն, մի հատ պիտի ըմբռնեն, եթե դուրները գալիս այդ գաղափարը, այս գաղափարի կողքը քվեարկեն, խոսեն, մի խոսքով հետո դա դառնա ինչ-որ մի ծրագիր, եթե հավանում, ակտիվանում, հա, և եթե այդ ծրագիրը հավանություն ստանա ժողովրդի մոտ, ուրեմն ծրագիրը իրանք ունի մտիկյակ ու քայլի, եթե բնականաբար ժողովրդը չհասկանա, չընդունի, բնականաբար կմնա խոսակցությունը, մենք խոսացինք, լսեցինք, ասեցինք, մտքերը ինչ ես առաջարկում։ Ինչ եմ առաջարկում։ Ուրեմն ես առաջարկում եմ առաջինը, եկեք կլինի մի հատ արդար պետություն սարքենք, արդար, ես այդ խոսքը գիտակցաբար ասում եմ, արդար,
Ռուսերն ասած, որ լինի երկրի մեջ սպրավիդլիվը։ Երկրորդը ես ասում եմ, եկեք ինձ անենք, որ մեր երկրում գոնե աղքատ չլինի, գոնե։ Կարծում եմ, դա արդեն մեծ խնդիր է, եթե աղքատությունը գոնե կարողանան։ Եթե աղքատությունը մենք կարողանան կանգնացնել, բնականաբար էմիգրացիան կկրճատվի, կարող է ընդհանրապես կտրվի։ Ու ամենակարևոր մի հարցերից մեկը ես գիտեմ, որ պետք է ռուսերն ասեմ, нужна сильно укрепить продовольственную программу. Պետական ավարտներ ծննդամթերքային անվտանգությունը, չէ, երկրի անվտանգությունը իմը։ Ենթադրենք վաղը պատերազմը, մենք ինչքան կարող ենք ասենք, թե բլոկադա է, ինչքան կարող է այդ երկիրը պահի 10 օր, 20 օր պաշարներ ինչքան կարող են լինել։ Ու եթե ես այս պրոդավորությունի ես բանը մտցնում եմ, դրա տակ նաև գնում է բանակ կերակրելը բանը։ Այսինքն բոլոր երկիրը ամեն ինչով պահել է։ Ես կարծում եմ, երկիրը պիտի մեր երկիրը իր մեջ կարողանա արտադրի այնքան սննդամթեր, որ ինքը իրան պահի իր բանակին, իր մանկապարտեզները, իր դպրոցները, այս բանով եմ ես գնում։ Ինչ հարցեցի կարեն։ Հարցեցի, ինչ ենք առաջարկում։ Դա ինչ եմ առաջարկում։ Ոնց ենք տեսնում, որ ես հարցի լուծում եմ։ Ոնց եմ տեսնում։ Ուրեմն երկու տարբերակ ունենք մենք։ Կամ մենք պիտի գնանք Սինգապուրի ճանապարհով։ Իսկ Սինգապուրի ճանապարհը որն է, ուրեմն իրանց մոտ կար մի այդպես Լի Կուան Յու։ Այս մարդը եկավ ղեկավարության։ Սինգապուրը, ուրեմն Սինգապուրում կոռուպցիան այնքան բարձր էր, որ Հայաստանից բարձր էր։ Ահա որ բարձր էր, այնտեղ մարդիկ գրքում ա տենց գրած, որ մարդը մտնում էր աչքի դեմ բոլորի տալիս էր փողը այդ պետական աշխատողի, մարդիկ նստած են տեսնում են, որ տվեց, նա սուս-սուս դնում էր գրպանում, այս մակարդակ էր։ Ու այս Լի Կուանը, երբ որ Սինգապուրը սարքեց Սինգապուր, ինքը գիր գրեց, ուրեմն գրքի մեջ ինքը գրում է, ասում է, եթե ուզում ես երկիրը սարքես երկիր, դու սկզբից, երբ որ գալիս ես, դու պիտի կոռուպցիան վերացնես։ Իրան հարցում են, բայց կոռուպցիան ո՞ց պիտի վերացնես, ասում է, դու պիտի կարողանաս առաջինը քո մոտիկ 3 ընկերոջ բռնես, դատես, ուծե և գնդակահարես։ Եվ կարևորը նա է, որ դու գիտես ինչի համար ես դու քո ընկերներին բռնում։ Եվ քո ընկերները գիտեն ինչի համար ես դու իրանց բռնում։ Ես գիտեմ, ինքը իր եղբորը այդպես գնդակահարեց։ Ինքը իր հարար եղբորը, հա, գնաց ու գնդակահարեց։ Ու մենակ այնտեղ մոտարապես 100,000 հոգու ինքը բռնեց, բանտերը նստացրեց, գնդակահարեց։ Ես կարծում եմ, Հայաստանը որ այդպես բան եղավ, ու մենակ 200,000 հոգու։ Չէ, իմ ասածը այդ չի, թե վերցենք մարդկանց կախենք գնդակահար։ Իմ ասածը ի՞նչն է։ Երկրում պիտի չլինի կոռուպցիա։ Եթե եղավ երկրում կոռուպցիա, ուրեմն այդ երկիրը ոչ մի անգամ չի դառնա երկիր։ Ոչ մի անգամ, ոնց ուզում ես հաշվի, ոնց ուզում ես պարընջատ, չի կարա դառնա։ Եվ որ ասենք քիչ կոռուպցիա լինի, շատ լինի, չէ, կամ ընդհանրապես չպետք լինի։ Օրինակ այդ նույն Սինգապուրում, եթե դու գնաս նվեր 11-ին, որը 100 դոլար փող արժի ընդամենը այդ նվերը, ուրեմն այդ մարդը պիտի գնա երևի 50-ը լրացնի տարբեր տեղեր, թե ինչի համար իրան տվեցին այդ նվերը, ինքը ինչ էր մատուցել դրա դեմ։ Մի խոսքով այդ մարդը ասում է, չեմ ուզում այդքան բան գրեմ, այդ 100 դոլարը թե չեմ ուզում, նվերը չեմ ուզում։ Այդ Սինգապուրը այսօր այդ վիճակում է։ Բարի, մենք ինչ անենք։ Մենք ինչ ենք անում, ուրեմն իմ ասածը ինչն է։ Ուրեմն ես առաջարկում եմ գնանք Իսպանիայի ճանապարհով։ Իսպանիան 41 թվին մի հատ եկեղեցական եկավ, լավ, չպատմեմ այդ պատմությունը, ուրեմն դա կոչվում է Մադրագոնսկա կարպարացը։ Մադրագոնսկա կարպարացը այդ ինչ է նշանակում։ Ուրեմն Իսպանիայում պատերազմից հետո, դե այնտեղ Ֆրանկոն էր, չէ, 38 թվին, 39 թվին այդ քաղաքացիական պատերազմներ գնում, երբ որ 41 թվին պրծավ այդ պատերազմը,
Դե ժողովուրդը կամաց-կամաց սկսեցին աշխատել, այնտեղ ոնց էր, կամաց-կամաց այս մարդիկ իրանց փուճուր-փուճուր կոոպերատիվները սկսեցին բացել, հաց, թուխեր չնան այնտեղ, դարքինը, մի խոսքով, բոլորը հյուրանոցային, մարդիկ իրանց փուճուր-փուճուր բիզնեսները դրեցին, ընտանիքով աշխատում էին կամ ընկերներով կոոպերատիվներ էին. Հետո բաներ հետո 10-15 տարի հետո այս մարդիկ զգում են, որ իրանք չեն կարողանում մենակ լինելով իրանք շահերը պաշտպանեն։ Ու իրանք համախմբվեցին այս կոոպերատիվները, մի հատ մեծ կորպորացիա ստեղծեցին, որը այս կորպորացիան հոգսում էր այս մարդկանց բոլոր կարիքները։ Ասենք թե արտադրողը էլ չէր գնում վաճառելու իր կոշիկը, խոսքի օրինակ, որ արտադրողը կորպորացիան էր վերցնում իր վրա այդ կոշիկ վաճառելը, կամ կորպորացիան վերցնում իր վրա այս մարդուն կաշին բերի տա։ Մի խոսքով մեկը մյուսին օգնում էին, տենց ասեմ։ Եվ այսօրվա օրով, այստեղ գալուց առաջ ես նայեցի, ուրեմն Իսպանիայի ամենամեծ վարկատու, որ վարկամուտում բիլիոնների, այդ կորպորացիան է։ Ես այսօր նոր հասկացա, ինչի Իսպանիան համարյա բան չի լինում, զաբաստոց կա։ Գործադար լինում է Գերմանիայում, լինում է ամեն տեղ, լինում է Իսպանիայում, համարյա չի լինում, այնտեղ իրանք պրոբլեմ այդ բացկերի գործադուլներ չէ։ Հա, գործադուլ չունեն, որտեղ այս կոոպերատիվները, այս կարպարացայի մեջ 4 կարևոր հարց են լուծում, ֆինանսական, տնտեսական, այդ ազատությունը, մի խոսքով։ Հիմա ես ինձնից ոչ մի նոր բան չեմ հնարել։ Ես ուղարկի վերցրել եմ մի խումբ մոդելներ, սկսած սովետական միության մոդելից, պրծած այսօրվա աշխարհի մոդելներից։ Վերցրել եմ ամենալավ բաները, հրեաների կիբուցները, Իսպանիայի ասենք թե այս տարբերակը, սովետի սոցիալիզմը իր կոմունիզմի հետ են լավ տեղը, մի խոսքով այն ոնց որ մտնես խանութ, շատ տորթեր լինի, ամեն սիրուն տորթից փուճուր-փուճուր փոքես, քո տորթը սարկես, էլ սենց մի բան եմ փորձանել։ Մի խոսքով ինչ եմ առաջարկում, քանի որ մենք Հայաստանում չենք կարող, չունենք ավելի ճիշտ, այտենց մանր-մանր լիքը կոոպերատիվներ, ես այս իսպանացիների մոդելը շուտ եմ տվել թարս։ Ոչ թե գնում եմ, որ կոոպերատիվները գան ստեղծեն այդ կորպորացիան, այլ ընդհակառակ, ես ստեղծում եմ կորպորացիան, ու գալիս եմ ժողովրդին, ասում եմ, ժողովրդ, ես գիտեմ, որ դուք համախմբված չեք, ես գիտեմ, որ դուք գրավ չունեք գնաք բանկ, ես գիտեմ, որ բանկի տոկոսը բարձր է, մի խոսքով ես ձեզ հնարավորություն եմ ուզում տամ, դուք համախմբեք, փուճուր-փուճուր հավաքվեք իրագրուղ բանը, մեկը տարտադրություն դնի, մեկը են դնի, մեկը են դնի, մի խոսքով, ես գիտեմ իհարկե, կարող եմ պատմել ինչ դնեն, ոնց դնեն, քաղաքում ինչ անեն, գյուղում ինչ անեն, ինչ-ինչից հետո է, դա երկար պատմելու բան, այո, այսօրվա թեման չի, կարծում եմ, օրինակ, այս վերջերս ես բանով նայեցի, լրիվ պատահաբար միացրեցի վիդեոն, որ բանը YouTube-ը, մեր այն սարևոնցեր Սայուզ Ավնարասի Հայաստանի, Ռուսաստանի բանը, միացումի հայերի միությունը, հա, Արա Աբրանյանը, մարդը օրինակ խոսում էր, ասում է, ծրագիր ունեմ, եկել եմ Հայաստան, այս ծրագրով եմ եկել, որտեղ էր խոսում, հա, վերջին, ինչ-որ մի ռադիոյում ելույթ էր, ասում է, եկել եմ, Պուտնիկ Արմենիայում, հա, ասեց, մեծ գումարներ եմ բերում, Հայաստան, դնեմ, անեմ, գյուղի հետ սենց աշխատեմ բան, ինձ հետաքրքիր է լսել, թե գյուղում ինչ անել այդ մարդը։ Ասում է, ես բանկերի հետ Երևանի մի քանի պայմանավորվել եմ, պիտի բերենք մի քանի գյուղում ուզում եմ սարցարաններ սարքեմ, տեխնիկա դնեմ, տրակտորա, մեքենայա, սերմեր բերեմ, պարատանյութ բերեմ, կամ գյուղացուն, ասեմ, գյուղացուն շա վերցրու, օգտագործի, հետո բերքդ կստանաս, կտաս ինձ, ես էլ այնտեղ նա փոքրիկ գործարան եմ դնում կամ մեծ վերամշակ եմ, այդ ապրանքը տանեմ, վաճառեմ, մի խոսքով քեզ էլ լավ գյուղացի, ինձ էլ լավ։ Ես ճիշտ ասած, հարստամի, հա, հարստ, ինչ տարբերություն բանկի կամ իր ասած նույն բանն է,
Ադեն մի բան այն նաք հող են տարիս, տա սա առաբրամյանը հեշտացնում ա մի կիչ գղացու գործը, յանում մի գնաբանք, վիզտ մի ծրի, այդ սել մի հետևից մի ինգի, ես այն մի նստի տանույն ես կբերը, սերվիս ա էլի։ Չի ստացվին են, որ ասենք խոսքի օրինակ, մի տարի կարգուտե կաղ, ինչ-որ բան եղավ, այդ գյուղացին չկարողացավ մուծի և դրա պարտքի դիմաց, ասենք ինչ-որ… Նույն բան դաստացում, բանքը, բանքները նստանում, չէ չէ չէ, որ վերցրեց ինքը, վաղը միսոր չի ստացվին են, որ Արաբրամյանը կարող է դառնա բոլոր Հայաստանի տիրապետը։ Նո ինքը մենակ չէ, բայց մի 20 հոգով կարան դառնան։ Դա ինձ ես ուղղակի որ ուղղակի սակալի Հայաստանի գնումը անհասկանալով տեղում։ Ես այն անգամ կոնցելագրի մեջ ասեցի, ես այդ մարդուն չեմ ճանաչում։ Գիտեմ ինքը շատ լավ բաներ արել, ես իրազին ոչինչ չունեմ, հարցը դա չի, բայց սա բիզնես ծրագիրը մենք պրոստը քննարկում ենք։ Ես ասում եմ լոգիկա ասենք ինչ-ինչյան հանգամանքով ինձ։ Ես էլ եմ նույն առաջարկում իմ ծրագրով։ Իմ ծրագրով ես ինչ եմ առաջարկում, ասում եմ այդ սերմը ես քեզ կտամ, մեքենան կտամ, տրակտորը կտամ, ամեն ինչ, ամեն ինչ տալիս եմ, բայց մի պայմանով եմ տալի, ոչ թե ես աշխատում եմ քո հետ որպես անհատ, չէ, դու գյուղացիներով հավաքվեք իրար հետ, իրար մեջ, հավանություն տվեք այս մարդու ասած ծրագրին, իրար հետ հավաքվեք, 10 հոգի կլինեք, 20 հոգի կլինեք, ամբողջ գյուղի անձնակազմով կլինեք, եթե դուք գիտեք, թղթի վրա գրեքով ինչ ունի, ինչ ա պատրաստ դնի որպես բիզնես, մի հատ կոոպերատիվ ստեղծեք դուք ձեր մեջ, հետո ես ձեր հետ պայմանագիր կրեմ, որ դուք այս ինչ կոոպերատիվը, որի մեջ ասենք թե 20 հոգի, 50 անդամը, 150 անդամը, դա կապ չունի իշխանի, ես տալիս եմ ձեզ ծերնը, արտադրում ենք իրար հետ, ոչ թե դուք ինձ վաճառում եք ձեր խնձորը կամ դեռ չգիտեմ ինչը, այլ մենք դուք, ես բերում եմ սարքավորումը, ձեր գյուղում դնում եմ, դուք ձեր պտուղնա ինչնա վերամշակում եք, տանում ենք, վաճառում ենք, բերում ենք, և նոր այս փողը կիսվում ա ձեր ու մեր մեջ, տենց ասենք կորպորացիայի մեջ և ֆերմերների մեջ, և տենց ես գնում եմ գյուղեց գյուղ, կամ մի քանի գյուղ են միանում իրար, տենց մի հատ կոոպերացիվ են անում, չափսը կապ չունի, հեչ կապ չունի, կավա շատ փոքր լինի, մյուստեղ կավա շատ մեծ լինի, էսա, միտքը սա է, հիմա պիտի ասեք, Գագիկ, դու ինչքան փող ունես, որ դու բերում ես այդ ամեն ինչ անում ես, ստեղ սկսում ամենադժվար պահը, ամենադժվար պահն ա սկսում, նայեք, այսօր վարով ասում ենք չէ, որ Հայաստանի ու Սփյուռքի մեջ կապը կտրվել է, ասում ենք, ես էլ ասում եմ մեկ եք այդ կապը վերականգնենք ուրիշ ձև, քանի որ բանկից մենք փող չենք կարողանում վերցնել, ինվեստորը չկա դրսի ներսի, ինչ-որ մի պետություն չի դարու վաղ, ասիք գիտեք ինչ տղեք, մենք որոշել ենք ձեզ 15 միլիարդ փող տան, գնացեք ինչ ուզում եք արեք, չկա տենց բան, տեղից մեր պետության պարտքը այնքան շատ ա, ու տոկոսը, որը ամեն ամիս այդ պարտքի վրա գալիս ա ու պալիս ենք, ես ասում եմ եկեք ժողովրդով միանանք իրար, Սփյուռքի, Մեջի, Հայաստանի, այն մի ժողովրդ ենք, կապ չունի որտեղ ենք ապրում, 5 միլիոն ենք, 7 միլիոն ենք, 3 միլիոն, ինչքան ենք, եկեք միանանք իրար, ստեղծենք այս հիմնարկը, ու դու բոլորդ, ես դու բոլոր ազգաբնակությունը, բոլոր հայերով, դառնանք փայատեր, ակցիաներ, պես 10 ռուբլի փող ենք դնում ամսական, ես կորպորացիան խոսք ա տալի, որ գիտես ինչ, մի տարի հետո դու կստանաս խոսքի ունենաք 2% պլյուս, տես 2 շահույթ կունենաք, հիմա հարցը ես շահույթներ չի, հարցը ես շահույթներ չի, խոսքի ունենաք ես մարդը միացան անգնեց, խոսքի ունենաք 100 դոլար փող ավարկ է, դու իրան ասում ես մի տարի հետո 102 դոլար փող կտա, մեծ 2 դոլար իրան չի հետարկում, ստեղ միտքը ինչն ա, որ մարդը առաջինը իրոք որ գիտի, որ շահույթ ունի մեջը, երկրորդը գիտի, որ այդ փողը ինքը երբ ուզենա գալիս ա ներկայացնում ա, ու իր փողը նորից հետ ա ստանում, երբ ուզում ա, կամ խոսքի ունենաք տալիս ա մի տարով, ուրեմն մի տարի չի կարող ձեռ տալ, դու այդ նյուանսներն են ֆինանսական, որոնք
հետոյի հարցերը։ Ու այդ մարդը գիտի, որ ինքը այսօրվարով թեստերից ամեն ամիս փող է ուղարկում իր ազգականին, այ մարդ էլ փողը ուղարկելու հետ ավելավ ես 2 կոպեկ այսօր ուղարկեմ կամ 10 ռուբլի դնեմ այս մարդկանց այս ծրագրի մեջ, կգա մի ժամանակ, երբ որ իր բարեկամը, որը չէր աշխատում Հայաստանում, ու ինքը ստեղից ընդեղ պահում է իրան, ախր ինքը այս փողերով աշխատատեղ է ստեղծում, եւ այն իր բարեկամը, որը խոսքի օրինակ Հայաստանում է, բաղը մի սոր փող չի ուզելու այս մարդու հոգսները չեք ճանալու։ Հասկանալի, այսինքն դուք առաջարկում եք ամբողջ թուրքահայության հետ համատեղ ստեղծել մի շատ ինքնատիպ կորպորացիա, որը կզբաղվի ժողովրդի կյանքի բարելավման խնդիրներով։ Հասկանալի է, պարոն Սիմոնյան, լավ, եթե այսպես խոսենք, դեռ երկար ենք խոսելու, որտեղ մենք արդեն մոտ կես ժամ զրուցում ենք, բայց արդեն հիմնական ասելիքը պարզ դարձավ։ Ես կարծում եմ, որ Կարեն Եմենջյանը, որը ձեզ ուշադիր լսում է, ինչպես մեր ընկերներից շատերը, իր խոսքը կասի, եւ Կարեն, շատ հարցեր կան նաեւ քեզ ուղված, մարդիկ հարցում են, ինչով եք այսօր զբաղվում Միացյալ Նահանգներում, երբ են ձեզ նորից տեսնելու Հայաստանում, եւ ամենակարևորը, ինչպես կարող են ձեզ հետ կապվել։ Ուրեմն ես եկել եմ մինչև կլինեմ այստեղ դեկտեմբերի 20-25-ը։ Որոշելու կվերադառնամ Հայաստան, շատերը հարցնում են, երբ կսկսեմ նորից ընդունել Հայաստանում, դե կարծում եմ նոր տարի նախորդ, մինչև կգամ, մինչև հայերը տաշի ճուշի կանեն նոր տարին, հետո հին նոր տարին, ես երևի կսկսեմ ընդունել մոտավորապես ամսի 15-ից հունվարի, իսկ ստեղ Միացյալ Նահանգներում բոլոր այն մարդիկ, ով ուզում են, որ հանդիպեն ինձ հետ, տալիս եմ իմ հեռախոսահամարը, խնդրում եմ գրեք։ Ուրեմն ես Լոս Անջելեսում եմ գտնվում, 818-497-80-52. Այս համարով կարել է զանգահարել և հերթագրվել, խնդրում եմ զանգահարել ժամը 11-ից սկսած, մինչև ժամը 19-ը ամեն օր, բացի շաբաթ կիրակի օրերից։ Ես ուզում եմ մի անգամ էլ հիշեցնեմ, 818-497-80-52, սա ձեր Լոս Անջելեսյան համարը, շատ բարի։ Պարոն Ղուշյան, ես մի այսպիսի բան եմ առաջարկում, քանի որ ծրագիրը լայն է և Գագիկը փորձում է շատ համառոտ մանրամասը այդ բոլորը ասել, ինձ թվում է, որ ձեր մի հանդիպումով երևի չկարողանաք այս բոլորը լուսաբանեք, և կարծում լավ կլինի, որ այս հանդիպումներից մեկ կամ երկու հատ է կրկնվի, որ ժողովուրդը հասկանա վերջնական ինչ է կատարվում, որտեղ շատերի համար կարող է մի քիչ բարդ լինի հասկանալը, բայց ես կարծում շատ կարևոր է սա։ Այո, ամամիտ եմ ձեզ հետ, և եթե պարոն Սիմոնյանը չի առաջարկում, առաջիկա շաբաթներից մեկում մենք նորից միանանք, փորձենք ծրագիրը բացել, որովհետև մենք ասում ենք, կես ժամ խոսեցինք, մարդիկ արդեն ինչ-որ բանով որոշակի պատկերացում կազմեցին։ Եթե չեք առարկում, պարոն Սիմոնյան, մենք այդ սկզբունքով աշխատենք։ Աջիկով, հետ սիրով։ Կարեն, դե ինչ ասեմ, մի քանի խոսքել իրավիճակի մասին, տեսեք, պարոն Սիմոնյանը ասես կուսակցությունները այսպես, կուսակցությունները այնպես, պարոն Սիմոնյան, մի կուսակցության ղեկավարներից մեկն էլ ձեր կողքին է նստած, Կարեն Եմենջյանը, ով Հանրային Ձայն կուսակցության փոխնախագահն է և լավ գիտի, թե ինչ իրենք ծրագրեր են մշակում։ Այդ կուսակցությանը, ի դեպ, դուք հավատում եք, վստահում եք։ Գիտեք, ճիշտ ասած, ես մի քիչ պոլիտիկայից, ինչ ասում են, հեռու եմ, կուսակցությունից հեռու եմ։ Քաղաքականությունից հեռու եք։ Քաղաքականությունից շատ հեռու եմ, բայց ես հավանություն եմ տալիս, նորից եմ կրկնում, այն կուսակցությանը, որը կգա կասի, ես եմ անելու, այն եմ անելու, կոնկրետ, կոնկրետ։ Լավ, երբ ենք այդ տեսի կուսակցություն տեսնենք։ Այդ մարդը կոնկրետ է խոսում, այն մարդը սուտ չի խոսում, որտեղ ինքը կարող ասի ու կեսը կարողանա անի, այդ կեսն էլ արդեն լավ է, որ արեց։ Ճիշտ է, հիմա տեսեք, դուք շատ մի կարևոր հարց բարձրացիք, եթե ուզում ես երկիրդ երկիր դառնալ, պիտի անես ամեն ինչ, որ այդ երկրում կոռուպցիա չլինի, այն, ինչի մասին անընդհատ խոսում է Վարդան Ղուկասյան, և պատահական չի, ասում եթե մեր կուսակցությանը գա իշխանության, ես գլխավորելու եմ կոռուպցիայի ծառայությունը ամբողջ, և շատ անաչառ պայքար եմ մղելու այդ չարիքի դեմ, այս սա է կարևորը։ Հակակոռուպցիայի։
Հակակորրուպցիոն, այո, հակակորրուպցիոն կոմիտե է ստեղծվելու, որը պիտի վերացնի այս շալիկը մեր կյանքից։ Իսկ դուք գիտեք վերացնելու ամենահեշտ ձևը որն է, որ մարդիկ իրանց բիզնեսը ունենան, ու այդ մարդիկ օրենքով աշխատեն ու օրենքը իրանց պաշտպանին, դիկտատուրա զակոնը, այդ ժամանակ ոչ կարգուցիչ չլինի։ Դե ճիշտ է, օրենքի դիկտատուրան շատ կարևոր է, պարոն Եմիջան, դե դուք որպես կուսակցության արդեն փոխնախագահ, այդ ծրագրի իրականացմանը հավատում եք։ Հա, թեմայից մի քիչ դուրս կարամ ավելացնեմ, որ ես հիմա այստեղ բանակցություններ եմ վարում, որտեղ հարց է կանգնում, եթե գիտեք, ես եղա Իսրայելում եւ այնտեղ բավականին լուրջ քայլեր են գնում, հիմա դիմել ենք պետությանը, որտեղ դեպի կառավարություն թույլատրվի, որ ստեղծվի մեր կուսակցության ներկայացությունը Իսրայելում, սա արդեն ճանապարհի մեջ է, հիմա ես նույն բանը փորձում եմ այստեղ կազմակերպեմ, տեսնենք ինչ կստացվի, որտեղ ինչ-որ դժվար է, մարդիկ շատ տարբեր կուսակցությունների մեջ են եւ շատերը չեն ուզում փակվել, բայց ինձ խոսք են տվել, որ մի փոքրիկ դահլիճ կստեղծեն, որտեղ կարող ես հանդիպեմ մարդկանց հետ, ովքեր ուզում են հարցեր տալ եւ պարզել, թե մեր կուսակցության ծրագրերը ինչեր են, հուսով եմ, որ կստացվի եւ նույն մասնաճյուղը կբացենք այստեղ։ Դե ես կարծում եմ, որ այդ հարցում ձեզ առաջին օգնականներից մեկն է, ձեր լավ հին բարեկամը կլինի Գագիկ Սիմոնյանը։ Մի բան էլ ասեմ, շատերը հիմա ինձ գրում են, բայց մենք արդեն պարեստեք համենայնդեպս, պարոն Եմեջյանը չենք հավատում, ինքը մտել է կուսակցության մեջ, գիտեք ինչ ես համարում եմ, իսկ վայ ինքը սենց է, ինքը բժիշկա եւ այլն չի մտել այդ բոլորի մեջ, իսկ ինչ է կարծում, կուսակցություններում պետք է լինեն անգրագետներ, ունենք հենա 30 տարի անգրագետների բանակ ունենք, հիմա վատա, որ ես շատ լավ վատա, քիչ մեծ սրտանց ուզում եմ օգնել մեր երկիր ուտի բանակ։ Ավելին ես կասեմ մարդիկ, ովքեր դենց են խոսում, ես կասեմ, որ հետևները փոքեն հերոստազրույցի առաջից, վերկանան կանգնեն մեր փոքը, փորձենք երկիրը դարձնեն կթալը։ Ոնց որ Գագիկն էր սկսում, չնստենք սպասենք, օպտի գա, որ իրանց կյանքը լավացնի։ Ոչ ոք չի դա։ Ամ մեկը սկսեք հիմա դարձ, ոչ ոք։ Են ասեցի, որ չեն եկի, չեն գալու, չեն էլ գալու։ Միակ, միակ փրկումը, փրկությունը էս է, որ Սփյուռքի հետ միանում, որ ժողովուրդը դառնա իր ամենիչի տերը։ Ինքը դառնա հողի տերը, այդ բիզնեսների տերը։ Ես մի բան ասեմ, եթե հիշում եք, ասենք մի թեմա ենք շոշափել, որ հայկական, պաստոր Հայաստանի ազգային ժողովրդի ունենա երկու պալատ։ Մեկը պտինի Հայաստանի ներկայացուցիչները, մեկը պտինի Սփյուռքի ներկայացուցիչները, որովհետև ես Սփյուռք բառը չեմ սիրում, հայը մնում է հայ, որտեղ ուզում եմ լինի։ Եվ եթե հարց է դրվում, որ մենք պետության համար հարցեր լուծենք, դա չի նշանակում, որ Սփյուռքը չպտի մասնակցի։ Նա էլ պետք է մասնակցի թե տնտեսական, թե քաղաքական, թե ռազմական բոլոր հարցերով, որտեղ սա մեր ընդհանուր հայրենիքն է։ Եվ երկու ձեռով կողմ, որ երկրորդ պալատը բացվի, որտեղ Սփյուռքը պետք է ունենա շատ կարևոր իր դերը որոշակի։ Մանավանդ, որ իրանք ավելի շատ են կազմակ Հայաստանում գտնված հայերով։ Եղա բարեկամներ, ես շատ շնորհակալ եմ մեր այսօրվա առաջին ուղիղ կապի համար եւ ինչպես նշեց պարոն Եմենջանը, առաջիկայում կփորձենք շարունակել այս թեման։ Պարոն Սիմոնյան, շատ կուզենամ, որ դուք ակտիվ մասնակցեք, սա քաղաքականություն չի արդեն, սա մեր ժողովրդի վաղվա օրվան առնչվող խնդիրների լուսման մի տարբերակ է։ Շնորհակալություն, որ եկաք։ Շնորհակալ եմ ժողովրդի համար։ Կարեն, դե քեզ հետ մեր կապը կա միշտ, մենք առանձին առաջիկայում կզրուցենք նաև Կարեն Եմենջանի հետ, ձեր բարեկամներ, իսկ այսօր այսքանով թույլ տվեք ավարտել մեր առաջին կապը Միացյալ Նահանգներում գտնվող մեր բարեկամների հետ և հուսանք, որ ընդհանուր ուժերով իսկապես մեզ կհաջողվի ինչ-որ մի շատ կարևոր ծրագիր կյանքի կոչելու։ Այսօր այսքանը, ցտեսություն։